Կորցնելով մեր շուկաները կորցնում ենք նաև քաղաքային մշակույթ։ Իհարկե ոչ մեկ դեմ չի, եթե մարդիկ ուզում են ունենալ ինչ-որ հյուրանոցներ կամ ուզում են ունենալ ինչ-որ նոր կառուցված խանութներ, սուպերմարկետներ, դա իրենց իրավունքն է։ Սակայն չի կարելի ջնջել մշակույթը, չի կարելի ձևավորել նոր մշակույթ հնի հաշվին։ Սա բազմաթիվ երկրներ այս փորձը անցել են։ Քանդելով մշակույթը, ոչնչացնելով հինը, չի կարելի կառուցել նորը։ Ուրեմն այս օրերին Հայաստանը որոշել էր հայտարարել, որ համաեվրոպական ժառանգության օրերը պետք է սկսվեն մեկնարկեն Հայաստանում, եւ մենք ականատեսը եղանք, թե իրենք ինչպես անցան Հայաստանում։ Այսինքն այն օրերին, երբ որ 20 միլիոն եվրոպացի հաճախում էր հուշարձաններ Հայաստանում, մեր հիմնական ցանկում ներառված հանրապետական նշանակության հուշարձանը ամբողջովին պաշարված էր կառուցապատողի կողմից շահագործվող իր աշխատակիցների կողմից, որպես մի պարիսպ կանգնել էին և փորձում էին հուշարձանը պաշտպանել ումից, ժողովրդից, ասելով, որ այստեղ ոչ մի հուշարձան չկա, սա շուկա է։ Մենք բոլորս ականատես եղանք ոչ միայն քանդելու վարպետությանը, հուշարձանի քանդելու վարպետությանը, մենք տեսանք, թե ինչպես են մարդկանց հոգիները քանդվում, ինչպես շուկաները, խոսքը միայն Մաշտոցի փողոցային շուկայի մասին չէ, նույն ճակատագիրը սպասում է Կոմիտասի շուկային, դրանք եւ պատմամշակութային եւ ճարտարապետական եւ ֆունկցիոնալ, նրանք բոլոր հարմարությունները ունեն քաղաքակիրթ առևտուր կազմակերպելու համար։ Փակ շուկա ասածը իրականում փակ շուկայական հարաբերությունների լակմուսային թուղթը դարձավ, ցույց տալու համար, որ Հայաստանում իրական որոշումները չեն կայացվում կառավարությունում, ոչ էլ նախարարություններում։ Նախարարությունների կայացրած որոշումները, որ գնում է ապուրինի բարբարոս շինարարություն, մնում են թղթի վրա, եւ այդ գիտակցությունից ելնելով քաղաքացական հասարակությունը Հայաստանում որոշում է կայացրել ստեղծելու նոր շարժում, որը իր վրա է վերցնում ազատագրման աշխատանքը հուշարձանի։ Եվ պայստային, եւ սառնարանային, եւ ամեն ինչ։ Իսկ նույն առևտուրը ընդանում է հարևանությամբ ասֆալտի վրա, հակասանիտարական վիճակում։ Մենք հիմա ճիշտ տեղում ենք գտնվում։ Մշակույթի նախարարությունը ուղղակի պատասխանատու է նման ճարտարապետական կոթողների ճակատագրի համար։ Ես ուզում եմ նորից հիշեցնել, որ այդ բարբարոսությունը այս պահին շարունակվում է մեր քաղաքում։ Երբ որ նախարարության աշխատակիցները, մասնավորապես մշակույթի նախարարության աշխատակիցները այսօր և ընդհանրապես անտարբերությամբ են վերաբերվում այս հարցին, երկու օր առաջ մենք ականատես եղանք այն բարբարոսությանը, հերթական բարբարոսությանը, որ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը բարձրաստիճան ոստիկանների շուրթերով հայտարարում է, որ հանրապետական նշանակության հուշարձանը ընդամենը բազար է, որտեղ առևտուր են արել ադրբեջանցիները, եւ մենք ականատեսնենք նաեւ նրան, որ մեր հարևան հանրապետության մայրաքաղաքում լույս տեսնող լրատվամիջոցները անմիջապես Հայաստանում տեղի ունեցող դեպքերը ներկայացնում են որպես իրական ապացույց բարբարոսների, քանի որ ըստ իրենց պնդման Հայաստանում Երևանի ծածկած շուկան հանդիսանում է ադրբեջանական քարվանսարայի էլեմենտ, ճարտարապետական էլեմենտներով կառուցված հուշարձան, և հայերը վերացնում են վերջին ադրբեջանական հետքերը Հայաստանում։ Ահա այն գիտությունը, որը իշխում է Հայաստանում, ահա այն ապիկարությունը, ոչ կոմպետենտությունը, որը իշխում է մեր պատկան մարմիններում։
մենք կոչ ենք անում բանական բանավեճի դիմացի մայթում կանգնած ժողովրդի ներկայացուցիչների հետ։ Մենք գիտակցում ենք, որ մեր դիմաց մեր ժողովուրդն է կանգնած, խաբված, մոլորեցված, մանիպուլացված ժողովուրդ։